ժակ ժողովուրդ. Բարի ախոր ժակ, այդ ինչ ես գաղնի փաթաթել փոր գայով, պերջ։ Գարեջուրա։ Խմել չի թուլատը։ Փոր գայով իրան չեն ճանաչում, ասում են գլխին բան կա չի։ Ինչ անում։ Ջուրի կախում։ Հացիկը կիրա։ Բարի ախոր ժակ երեխեք։ Salatul unt, caronci utum, ești în dem. Ui, sniu, ești în dem, cu sniu, ești în dem.